Թումանյանը այս տեղ ապրել է 1909 թվականին եւ այստեղ է ապրել մինչեւ հիմա։ Իրականում սա մի գեղեցիկ երամիաստություն է, դեսեղում Թումանյանի տուն թանգարանը, Երևանում թանգարանը եւ Թբիլիսիում Հովհաննես Թումանյանի տունը։ Սա մի գեղեցիկ երամիաստություն է, որը ապրեցնում է մեզ, վախացնում ապրեցնում է մեզ։ Թումանյանի օրոք մենք լավ գիտենք, որ այս տանը հաճախ կազմակերպում էին գրական հանդիպումներ, գրական երեկոներ, քննարկումներ, շնորհանդեսներ։ Թումանյանի ժամանակների օրինակով մենք փորձում ենք կենթանի պահել, բար պահել այս ավանդույթը, այս տանը, այսօր նույնպես այս տանը կազմակերպում են գրական հանդիպումներ, գրական քննարկումներ, շնորհանդեսներ։ Մեզ այցելում են, այս տուն այցելում են հիմնականում հայերը եւ ոչ միայն Վրաստանի հայերը, Հայաստանի հայերը, այլ արտասահմանյան տարբեր երկրներից Թբիլիսի հասնող հայերը, հիմնականում հայեր են այցելում, բայց իհարկե լինում են նաև ուրիշ ազգերի ներկայացուցիչներ։ Իսկ ինչ վերաբերում է միջոցառումներին, ապա պիտի անպայման նշենք, որ այս միջոցառումներին մասնակցում են, այս միջոցառումները կազմակերպում են, այս միջոցառումներին շունչ են տալիս ոչ միայն հայերը, այլ Թբիլիսի մեր բազմազգ, բազմերանգ հասարակության ներկայացուցիչները։ Դեր կենտրոնության օրոք Թումանյանի ստեղծագործությունները թարգմանվել են գրացերեն, բայց 2019 թվականը, հոբելյանական այս տարին, մենք կարողացանք պատմավորել այս տարվա ընթացքում տպագրել, հանրության ներկայացնել Թումանյանի ստեղծագործությունների նոր թարգմանությունները նույնպես։ Հեքիաթները նկարազարդվել են մեր կենտրոնի, Հովհաննես Թումանյանի տուն կենտրոնի աշխատակից Իվան Կեզուայի եւ Շորենա Չաչանիձեի կողմից։ Այս գրքում տեղ են գտել Հովհաննես Թումանյանի 10 հեքիաթ, որոնցից 4-ը թարգմանվել են Յոսեփ Գրիշաշվիլի կողմից եւ 6 հեքիաթ թարգմանվել են Գիվիշ Անազարի կողմից։ Գրքի տպագրման աշխատանքները իրականացվել են Վրաստանի մշակույթի նախարարության աջակցությամբ, հովանավորությամբ։ Թումանյանի երրորդ հոգեզավակն է սա, Հովհաննես Թումանյանի դասակարգվելով, որտեղ ներկայացված են Հովհաննես Թումանյանի Վրաստանի եւ վրաց ընկերներին նվիրված բանաստեղծությունները եւ Թումանյանի վրաց բարեկամների արդեն Թումանյանին նվիրված բանաստեղծությունները եւ նամականուց առանձին կտորներ։ Սա բացառիկ էջ է մեր թումանյանագիտության եւ Թումանյանին Վրաստանում բացելու նոր փորձի առումով։ Եվ նոյեմբերի վերջին կամ դեկտեմբերի սկզբին մենք արդեն 3 գիրք Թումանյանը եւ Վրաստանը, 10 հեքիաթ Հովհաննես Թումանյան, մենք կներկայացնենք Թումանյանասեր մեր հանրությանը, բոլոր նրանց, ովքեր ուզում են Թումանյանի սիրով ապրել, Թումանյանի սիրով գոցավառվել։